Արագած են Արարատ, տերն ենք մեր դատին։ Այս նշանաբանը հուլիսի 31-ից օգոստոսի 9-ը մեկտեղելու է 17 երկրներից Հայաստան ժամանած 728 երիտասարդների։ Հայ մարմնակրթական ընդհանուր միության առաջին բանակումն անցկացվել է 1979 թվականին Փարիզում, 1994 թվականից սկսած ամեն 4 տարին մեկ հոմենընդմենականները հավաքվում են Հայաստանում, բյուրականի բանակավայրում։ 10 օր մի կողմ թողնելով իրենց երկրների մշակույթներն ու լեզուները, նրանք փոխանակելու են սկաուտական գիտելիքներն ու հմտությունները, ծանոթանալու են Հայաստանին, բարեկամանալու։ Առաջին անգամ նախատեսվում է այդ զորամաս։ Այս տարին լալով ցեղասպանության հայրամյակի նախորյակին պիտի նաև ներգրավեն իրենց երկիներն ներս, ինչ եղած է ցեղասպանության աշխատանքներ և հայտադի հետ բանջարդության հետ կապված պաշտպանական գործեր։ Այս տարի 25-ամյակն է նշում նաև Հայաստանի ազգային սկաուտական կազմակերպությունը, որը 1997-ին ընդհամագրվել է համաշխարհային սկաուտական շարժմանը։ Այն համաշխարհային երիտասարդական ամենամեծ կազմակերպությունն է, որն ունի 40 միլիոն անդամ աշխարհի ավելի քան 165 երկրներում։ Հոմենընդմենի կենտրոնական վարչության անդամ Բագրատ Եսայանը բազմաթիվ միջազգային բանակումների է մասնակցել, բայց վստահեցնում է, հայկական բանակումների նմանները շատ քիչ են։ Այդ պատճառով առաջին անգամ նաև օտարազգի սկաուտներին են հնարավորություն տվել մասնակցելու համահոմենընդմենական բանակումին։ Եթե մինչ այժմ հոմենընդմենը իր ներսում էր միայն բանակում անում և հայ երեխաներին էր հավաքում այս բանակումների ընթացքում, հիմա նաև հրավիրված են օտարազգի սկաուտներ, որովհետև այս բանակումը մեր հպարտությունն է։ Նախորդ 2010-ի բանակումին սկաուտներին այցելել էին կառավարության ներկայացուցիչները, կատարված աշխատանքով ոգևորված խոստացել էին, կաջակցեն, որ բանակավայրի տարածքն ընդլայնվի։ Ավելացած տարածքի շնորհիվ հոբելյանական բանակումին մասնակցելու հնարավորություն շատերն ունեն։ Կարողացանք այդտեղ շինարարություն ծավալենք և կրկնապատկենք մեր օգտագործելի ճամբարային ռեսուրսները և այսօր 750 սկաուտներ ենք մենք հյուրընկալում մեր ճամբարին։ Բյուրականի բանակավայրը մինչև 1000 մարդ կարող է հյուրընկալել, կազմակերպիչները ժպտում են, հաջորդ հանդիպման ամբողջ տարածքը կօգտագործեն։ Լուսինե Ղարիբյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։